Հայերեվցես Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմադյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության հայտարարությունը Շփման քիզի ողջ երկայնքով թիրքային որևէ փոփոխություն չարցանակրված Փարուխի թեփկերեն յետ Բանչադիրական մեծ երթ Բեյրութի մեջ Արցախի բնակչությունը այսօր ձաներ իրավիճակի մեջ կապրի Արեմադյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Հակոբ Հակոբյան Արեմադյան Հայաստանի գին արվեստակետները, Արեմադյան Հայաստանի ուրբայ մեջ փածված են սև վարդերը, Սուրբարության դոնին Արցախի թեմն ուխտակնացություն գազմագերբաձ է թե Բիդադի վանք, Գերմանացի պրոֆեսոր Ֆիդերիխ Շուլցը վանի մեջ հայտնաբերած է Մովսես Խորենացիի հնագույն սեբակիր արձանագրությունները ուրարտական թագավորության մասին։ Երեք հաջորդական թուրքական կառավարություններու կողմէ Արեմադյան Հայաստանի մեջ հայերու թեմ իրագործուած ցեղասպանության զոհերու հիշադակին։ Պետք է միշտ հիշել, որ հայերու հանդեպ իրագործուած ցեղասպանությունը Հայաստանի քաղաքացման լայն շրջանագի մեկ մասն է, եւ ապամարտկայնացումն ու փնաչնչումը անոր հետ զուգահեռ են։ Ավելի քան մեկ տար հայ ժողովրդի ենթարկված է փնաչնչման պատերազմի։ Ժան Ժորեսը, օգտագործելով փնաչնչման պատերազմ թերմինապանությունը, հասկացած էր հայ ժողովրդին բադոհասած ճշմարտության ողջ ծավալը։ Փնաչնչման պատերազմ որակումը հետակային միջազգային իրավունքին ամրագրվեցավ ցեղասպանություն թերմինապանությամբ, եւ հայ ժողովրդի դխուր ճակատագիրը պետք է դառնար ելագետ։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Ադրբեջանական զորքերը կշարունակեն մնալ Ղարաբաղի հատվածը, որտեղ մարտի 24-25-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումներ ու գործողություններու արդյունքին գասեցված է անոնց առաջ խաղացումը։ Այս մասին հայտարարություն տարածած է Արցախի դեղեկատվական շտաբը։ Միևնույն ժամանակ ադրբեջանական կողմը բարբերաբար ապադեղեկատվություն տարածած է դարբեր ուղղություններով, իբր թե նոր ներխուժումներու մասին, որոնց մեջ վերջինը վերաբերված է Մարդագերդի որոշ գյուղերուն։ Իրականությունը այն է, որ նման բնդումները ամբողջովին գեղձ են եւ շփման քիզի ողջ երկայնքով թիրքային որևէ փոփոխություն չի արձանագրված Փարուխի եւ Ղարաբաղի վերոնշյալ թեփքերեն յետ։ Գոչկուղ ենք հետևիլ միայն պաշտոնական լրահոսին եւ չխապվիլ ադրբեջանական ապադեղեկատվության գսվի հայտարարության մեջ։ Լիբանանի մեջ չնայած դնեսական ճգնաժամով պայմանավորված դժվարություններուն դեղի Արեմադյան համայնքը ապրիլի 24-ին հայերու թեմ կատարված ցեղասպանության հիշադակի օրը հանդես կուքա ժողովրդական մեծ երթով։ Ապրիլ 24-յան ուղերձներուն մեջ լիբանանահայերը ոչ միայն գիհիշեն հայերու թեմ իրագործված ցեղասպանության նահատակներուն, ոչ միայն կընդգծեն Թուրքիայի ժխտողական քաղաքականությունը, ոչ միայն անդրադարձ կկատարեն բանչադիրության, այլ եւ կբարձրացնեն Արցախի հայության թեմ այսօր Ադրբեջանի կողմէ կատարված ոդնցկություններու հարցը։ Western Armenia TV-ի եթերով բժիշկ հոգեպուժ Հակոբ Հակոբյանը ներկայացուց Արցախի մեջ կատարված իրադարձությունները, նշելով, որ անոնք այնքան արագ կկատարվին, որ հասարակությունը թեր մեկ խնդիրը չլուծած կհայտնվի երկրորդ խնդիրը։ Խնդիրները սկսած են հումանիտար աղետով, երբ Մարդամ Սվասկի սպանչած են գազը, այնուհետև շարունակվեցավ Փարուխի եւ Ղարաբաղի թեփքերով։ Անդրադարձավ Ադրբեջանի կողմէ Հայաստանի Հանրապետության ներկայացված 5 կետը փակացած խաղաղության համաձայնագիրին, նշելով, որ Արցախի մեջ ապրող յուրաքանչյուր բնակիչի համար կարևոր անվտանգությունն է եւ իրենց բնիկ հողի վրա ապրելու իրավունքի պաշտպանությունը։ Պետք է նշել նաև, որ Հայաստանի Հանրապետության մեջ կհնչեն բազմաթիվ հայտարարություններ, որոնք Արցախի մեջ շատ ցուր եւ ցավակին կընդունվի։ Եզրափակելով խոսքը, բարոն Հակոբյանը հերքեց այն լուրերը, ըստ որուն Արցախի մեջ սկսած է ըստորակրահավաք Ռուսաստանի գազմին ընդգրկվելու համար։ Արխիվակետ եւ հետազոտող Կասանդրա Թավուկյանը գրած է. Հայ գինարվեստակետները Instagram-ի գրթական եւ պատմական ուղղվածություն ունեցող էջը, որու նպատակն է իրազեկել եւ ճանաչել հայ գինարվեստակետներուն։ Զարմանալի չէ, որ հաշվի առնելով Արեմադյան Հայաստանի աշխարհագրական դիրույթը եւ հայերու հանդեպ իրակորձված ցեղասպանությունը եւ անգեյետ կանայք, որոնց ես կներկայացնեմ գուքան աշխարհի դարբեր ծայրերը։ Այսօր թերևս ավելի քան երբևէ աշխարհասփյուր հայությունը ցինիզմի եւ հուսահատության սկացում գաբրի, երբ խոսքը գվերապերվի մեր մշակութային ինքնության պահպանմանը։ Այնուամենայնիվ, չնայած մեզ հանդիպող մշտական ողբերգություններուն եւ սպառնալիքներուն, մեզ երբեմն անհրաժեշտ են հիշեցումներ այն մասին, թե որքան հերու հասած ենք եւ մեր ներսը արգաններ ուժը համարելու եւ հաջողության հասնելու համար, ինչպես կատարած են մեր նախնիները մեզ մի առաջ։
Աշխարհի միան արեմտյան Հայաստանի ուրվանահանքի հալֆետի քավարին մեջ հաջող սևվարդը, որ իր յուրահատուկ տեսնուհոդը գվերցնե մայր հողեն գպացվի քարնան հետ։ Հալֆետին, որը Կիտասլո միջազգային համագարկո կոմիտեի կողմ 2013 թվականին ներառված է, հանքիստ քաղաքներու ցանգին նկարագրված է որպես արեմտյան Հայաստանի թաքնված թրախտ իր պատմական քարեդուներով և բնական գեղեցկությամբ։ Հալֆետին Բիրեջիկ ճյուղամբարի շնորհիվ նմանված է Ձովափնյա քաղաքի, որը մեծ հետաքրքրություն առաջացուցած է նաև ծուրի դագանցած դուներու և պատմական շինություններու պատճառով։ Ապրիլի 17-ին Սուրբ Հարության դոնին Արցախի թեմը ուխտակնացություն կազմակերպած է թեպի դադիվանք։ Այս մասին հայտնաձե Ստեփանագերդի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվ դերներսես Կահանա Ասրյանը։ Մասնակցի ցանկացողները հնարավորինս արագ պետք է քրանցվին Ստեփանագերդի երկու եկեղեցիներեն մեկի մոմավաճառներու մոտ քրած է դեր ներսես Կահանա Ասրյանը։ Գերմանացի պրոֆեսոր Ֆրիդրիխ Շուլցը վանի մեջ հայտնաբերած է Մովսես Խորենացիի նկարագրած հնագույն Սեբակիր արձանագրությունները, անգրկնորինակած է անոնք և մեկնած Փարիզ ուսումնասիրելու համար։ Ճանապարհին իր երկու սպաներու հետ քյուրդ ավազակախումբերու կողմէ հարձակման ենթարկված է, սակայն վանի մեջ պատճենահանված արձանագրությունները անվտանգ հասած են Փարիզ և հրադարակված են 1840 թվականին։ Ըստ Խորենացիի, Հայաստանը հիմնադրված է մեր թվարկութենեն առաջ 1492 թվականին։ Այս տեղեկությունը որպես վստահելի աղբյուր հայտնված է նաև Նյու Յորք Թայմզի 2015 թվականի քիդական հոդվածին մեջ։ 5-րդ տարի պատմապան Մովսես Խորենացին քրած է, որ իր հայրենիքը հիմնադրված է մեր թվարկութենեն առաջ 1492 թվականին, որը գտվի առասպելական, թեև անգբնթե, որ մեկնած է Բաբելոն և ուսումնասիրած է հնագույն քրարումները։ Անոր վելուցությունը գենթադրե, որ իր դարեթիվը բավական հավանական է, քրած է Նյու Յորք Թայմզը։ Խորենացին նշած է նաև, որ բանի արձանագրություններ ու հունական թարգմանությունները կարողացած է պահպանել անոնց մեկ մասը աբակա սերունդներու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սարվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։